Սուզորդական թեմայով սեմինարներ կազմակերպելու գաղափարը սկիզբ առավ 2016 թվականին։ Վիկիմեդիա Հայաստանի կազմակերպած Վիկիճամբարում անցկացվեց սուզորդական թեմայով սեմինար փոքրիկների համար։ Սեմինարի ընթացքում երեխաներին պատմեցինք, ինչ է դայվինգը, ցուցադրեցինք այն սարքավորումները, որոնք օգտագործում են սուզորդները, խոսեցինք շրջակա միջավայրի պահպանության թեմայով, դիտեցինք arm diving-ի ծրագրերի մասին պատմող տեսահոլովակներ։ Առաջին սեմինարի հաջողությունը և երեխաների հետաքրքրությունն ակնհայտ էին, և պարզ դարձավ, որ նմանատիպ սեմինարները պետք է շարունակվեն։ Հաջորդ սեմինարը կայացավ Դիլիջանի միջազգային դպրոցում, այնուհետև Ստեփանակերտում։ Դուք իհարկե չեք կարող ուշադրել այն չէ, բայց ջրիտակ ինչ։ Իզմիրատանը, ճիշտ է, ջրիտակ Իզմիրատանը ինչ է Իզմիրատանը, եթե դասա։ Ապրես փողոցում։ Վերջինս բավական ուշագրավ էր, քանի որ երեխաները հնարավորություն ունեցան նաև սուզվել լողավազանում, առաջին շունչը կատարել ջրի տակ, իսկ վերջում էլ ստացան իրենց առաջին ստորջրյալ լուսանկարները, ինչը չափազանց ոգևորիչ էր։ Կարծում ենք, որ նմանատիպ սեմինարները անհրաժեշտ են տարբեր տարիքային խմբերի համար, որովհետև Հայաստանում դայվինգի զարգացմանը զուգահեռ դրանք նպաստում են շրջակա միջավայրով մտահոգված լայն մտահորիզոնով բանիմաց սերնդի կերտմանը։